gel, mi götüm sana. Mi götüm. Çişte? Bu gazete. Kançı. Ya yaptı bir tema. Ben de onları kutu katri. Şu an ben çek uzun. Şu an ben çek uzun. Ben normal bana çek uzun. Kançı çek uzun. Kançı çek uzun. Kançı çek uzun. Kançı çek uzun. Bori mana bori bori çek uzun. Ya. Mama. Vurat kamaçın. Այսինքն կարա հայոյի մարսի, հա? Դեթո կանոնիստը ներողություն խնդրի։ Դիա, դու փախավ գնա։ Զոհված ինձ առայողների ծնողներին են հայոյի։ Այո։ Ձեր նկատմամբ ուղեք իր արդեն ներողություն։ Ոչ, ոչ, ոչ։ Գիտեմ լավ ականոց են քնդից մի հատ իրեք քայլ բրցել օփանով, որ հանգիստ պայքարա։ Սրանց համար ոչխարի հոտ ենք մենք երևի։ Հիմա որ մենք հայոյաց ենք, բռնենք կտանենք, չէ՞։ Այդ հայոյանքը Նիկոլին էս տվել, տղա աղոր որտեղ։ Ոստիկանը զոհվածից մորը հայոյ է։ Հիմա փախավ, չկա, չի երևում։ Այս պետության մեջ ոստիկանը կարա հայոյի այդ բիժվածքի գոյության պայմաններում։ Գլխատելա երեխեքին գլխատելա Արցախը, բայց իհարկե ոստիկանը հայոյի իշ պիտի արա։ Այսօր Արցախի զոհերի մեղավորը 50%-ը դուք եք, հա, լավ իմացա։ Որս թուրքի ворն եք պահան։ Բավուրա է դի գնացել, հա։ Սա սարը մնաց, հա, բայց կան տարան։ Թափցրին։ Թազա հարցի նման։